Parets es սիրելի հայրենակիցներ, արդեն 2017 գավարդվի բազմատիվ և բազմազան իրադարձություններ դեղի ունեցան 2017 թվականին, շատ հետաքրքրական և կարևոր բնույթի իրադարձություններ էին, որոնք իրենց անդրադարձը պիտի ունենան և ազդեցությունը եկող դարվա և դարիներու վրա։ Ուրեմն այսօր ես տեքստ ունիմ գարտալու, որպես 2017 թվականի ամփոփում մեր դպավորությունները, մեր մտածումները, մեր տեսանկյունեն դիտված և ինչ քաղեցինք այս տարվա մեջտեղի ունեցած անցուդարձ հարցերին։ Հիմնականին իմ խոսքը պիտի ըլլա երեք հիմնական առանցքներով։ Առաջինը համաշխարային դաշտի վերաբերյալ, երկրորդը տարածաշրջանի վերաբերյալ, իսկ երրորդը իհարկե Արևմտյան Հայաստանի վերաբերյալ։ Ուրեմն ես սկսիմ գարտալ։ Սիրելի հայրենագիցներ, 2017 թվականը հղի էր բազմատիվ և բազմազան ճակատագրական իրադարձություններով։ Իրադարձություններ, որոնք անխուսափելի կերպով իրենց հետքերը պիտի թողնեն և որոշիչ ազդեցություն պիտի ունենան անմիջական և հեռանգարային առումներով թե աշխարհի և թե տարածաշրջանի, մանավանդ Արևմտյան Հայաստանի աբակայի ձևավորման վրա։ Առաջին առանցքը համաշխարհային դաշտի վրա վերաբերյալ։ Ինչպես 100 տարիներ առաջ, նույնպես այսօր, համաշխարհային ռազմավարական շահերու համագարկը նորստին կծկտի ինքնագարգավորվելու ըստ վերջին երկու տասնամյակներուն ընթացքին տեղի ունեցած տարբեր բնույթի ուժային փախումներու արդյունքով բարդացրված քաղաքական, տնտեսական և ռազմական թիրքերու դեղափոխումներու նոր տվյալներուն։ Այս տարվա իրադարձությունները փաստացիորեն վերջտրին երկրակուն դմիապևեր իշխանության դագարնելու այն բոլոր ծրագրերուն, որոնց զոհասեղանի գլխավոր մադաղներն էին բազմատիվ բնիկ ժողովուրդներ, ազգային իրավունքներ, ինքնություն և ինքնիշխանություն արտահայտող պետություններ։ Բնությունը մարդկության ամենաճշմարիտ ուսուցիչն է։ Ան մեզ գթելատրե, թե գյանքը գկոյադևե երկբևեռության պայմաններով, իսկ միապևեռությունը մահ է։ Ինչպես օրը չի գրնարկոյություն ունենալ առանց ցերեկի լույսին, նույնպես այն չի գրնարկոյություն ունենալ առանց գիշերվա խավարին։ Նույնիսկ շնչահարությունը, որ մարդկային գյանքի համար ամենատարրականն է, չի գրնար դեղի ունենալ միայն ներշնչումով կամ միայն արդաշնչումով, և նման օրինակներ ու փաստեր շատ են։ Հետևաբար, երկրակունտի միապևերային իշխանության ցկտող ծրագրերու հեղինակները այսօր հրավիրված են վերադեսության ենթարկելու իրենց անիրաբաշտ և բնության օրենքներուն հետ անհամապատասխան միտքերն ու երազները։ Այսօր ասկերն ու ժողովուրդները, մանավանդ բնիկները երբեք նույնը չէին, այն ինչպես որ էին 100 կամ ավելի տարիներ առաջ։ Մարդկության մեծամասնությունը այսօր ունի մեկ և միակ նպատակ, որն է ապահովել, ապահով գերբով գոյատևել ու փառքավաճել։ Ան իր սրբազան նպատակը իրականացնելու իրավունքը գվայել է մարդկային բոլոր օրենքներով անխդիր։ Այդ նպատակեն դուրս որևէ ծրագիր և մանավանդ ուժ գուտակած պետություններու կողմէ կհամարվի հակամարդկային և փարփարոսական բռնություն ուրիշի իրավունքներուն նկատմամբ։ Ներողություն։ Հետևաբար,
Միջազգային ընտանիքը բարդավորություն ունի հարկելու մարդկության մեծամասնության հիմնական նպատակին, իրավունքներուն և կողմնորոշումներուն նկատմամբ։ Ուստի, այս բարդավորության լույսին դակ է, որ այսօր համաշխարհային ռազմավարական շահերու համագարկը պիտի վերա ինքնագարկավորվի, և այդ վերագարկավորումի հարցով հայ ազգը պիտի անգամ ևս ունենա իր մարդկային ներդրումը, իր նախահայրերու նույն որակով, բայց ժամանակակից նոր գիտակցությամբ, որու մասին պիտի խոսիմ քիչ հետո Արևմտյան Հայաստանի վերաբերյալ գետին մեջ։ Երկրորդ առանցքը տարածաշրջանին վերաբերյալ։ Մեր տարածաշրջանը, որ երկրակունդի վրա ապրող բնիկ ժողովուրդներու գլխավոր օրաններեն մեկն է, այսօր և մանավանդ այն ինչ հայտնվեցավ 2017 թվականի ընթացքին տեղի ունեցած իրադարձություններով, սուրիական բանակի և թաշնագից ուժերու քետնի վրա արձանագրած ռազմական հաղթանակներու և համաշխարհային ահաբեկչության բանակներու չախչախումի և քայքայումի առումներով ցույց կտա տարածաշրջանի ժողովուրդներուն կողմէ իրենց ինքնիշխանության դեր կանգնելու անսասան կամքն ու վճռագամություն։ Գիտակցության պետք է մոտենալ հաղթանակին ճակատագրային և հայրանգարային դարողության փաստին։ Անսովորական հաղթանակ մը չէ։ Ան խարիսխավորեց տարածաշրջանի պետություններու և ժողովուրդներու ինքնիշխան կամքի քերագայությունն ու հեղինակությունը։ Այլևս ոչ մեկ այլ ուժ պիտի հնարավորությունը չունենա դեղի ազգերուն իրենց մեջ օդար ոևէ կամք կամ իրավիճակ բարդացնել, կամ նույնիսկ տարածաշրջանի հետ կապ ունեցող որևէ հարց կամ ծրագիր արձարձել առանց իր փուն դերերու կամքին ու համացայնության։ Իսկ ամենակարևորը այն է, որ այս ձեռքբերված իրավիճակը կրնա երկարաժամկետ ըլլալ, շատ երկար, եթե լրացուցիչ այլ պայմաններ կյանքի կոչվին։ Տարածաշրջանի պետություններու և ժողովուրդներու ինքնիշխան կամքի քերագայությունն ու հեղինակությունը իր առաջին իսկ դրսևորումը ունեցավ վերջերս արհեստականորեն արձարձված Երուսաղեմի հարցով։ Հատկանշական էր Սիրիայի, Բարսկաստանի և Իրաքի պաշտոնական խոհեմ ինքնավստահ և հանդարտ պատասխանը։ Անկամփոփ էր տարածաշրջանին մեջ արդեն ձևավորված նոր գարկավիճակի էությունը։ Խոսքերնին ուղելով պաղեստինցիներուն անոնգսին՝ մի տակնաբիկ, իզուր պողոքներով հանդես մի քակ միջազգային ադյաններուն առջև, տարածաշրջանի ժողովուրդները իրենք են, որ կորոշեն Երուսաղեմի ինքնությունը, վերջագետ։ Մեր այս քննահատականը լոկ լավատեսություն չէ, ան հիմնված է շոշափելի իրողություններու և բնիկ հայի զուտ գիտակցության վրա։ Այսօրվա այն բնիկ հայը, որ լիարժեք հասկացած է անցյալի մահացու սխալներն ու փաստողումները, որոնց մասին նաև պիտի խոսեմ Արևմտյան Հայաստանի վերաբերյալ գետին մեջ։ Իսկ ի՞նչ են այդ լրացուցիչ այլ պայմանները, որոնց կյանքի գոչումով տարածաշրջանի պետություններու և ժողովուրդներու ինքնիշխան կամքի քերագայությունն ու հեղինակությունը հաստատող նոր իրավիճակը ըլլա երկարաժամկետ ու նույնիսկ հավերժ։ Պատասխանը մեկ է և կտրուկ է՝ Արևմտյան Հայաստանի վերականգնումն է։ Մոտ մեկ տարի առաջ տարածաշրջանին մեջ ոտնագող ընելով դեղի բնիկ ազգերու և ժողովուրդներու իրավունքներուն ու ճակատագիրը, արհեստական օրեն ստեղծված պետական ինքնությունները, որոնց յուրաքանչյուրը իրեն ստեղծողներու կողմեն որոշված իր թերը ու ներկատարելու, ի նպաստ
երկրակունդը միապևեր իշխանության ենթարկելու ծրագրին։ Արհեստական օրենը ստեղծված Թուրքիո բարակային նկատի ունիմ կեմալական Թուրքիան։ Այն Թուրքիան, որ մեն Մուդրոսի զինաթաթարի պայմանագրության ստորակրման օրը 30 հոկտեմբեր 1918-ին մնացած էր միայն Անկարայի քաղաքը և հարագից 26,000 քառակուսի կիլոմետրեր։ Բայց հետո Աստված միայն գիտե ինչպես անդարձավ 783,500 քառակուսի կիլոմետրերով լայնածավալ երգիրմը, անդեսելով Արևմտյան Հայաստանի ինքնիշխանության և իրավունքներու վերապերող բոլոր միջազգային ճանաչումները, թաշնակիրները և իրավարար վճիրները։ 2017 թվականի անցուդարձերը թույլ տվին գարկմը քերհզոր պետություններուն, ինչպես Ռուսաստանն ու Չինաստանը, որ պաշտոնապես հայտարարեն երկրակունդի միապևերանի իշխանության ցկտող ծրագրի վերջնական ու անվերադարձ ցախողությունը։ Հետևաբար, երբ ծրագիրը չի հաջողիր հասնել իր նպատակին, այդ ծրագրի սպասարկման համար դրամատրված միջոցները, այս պարակային արհեստական օրենը ստեղծված պետություններու երաշխիքները կդառնան հարցական։ Ժողովրդական արածը գսե, հաղթողը շատ հայրեր կունենա, իսկ պարտվողը կմնա որբ։ Արևմտյան Հայաստանի վերականգնումը այսօր բոլոր կողմերու համար կդառնա անխուսափելի անհրաժեշտություն, նաև միջազգային ընտանիքի երեսի ճյուրը պահող ելք, իսկ տարածաշրջանի համար կայունության, երաշխիք ու հարազատ հենք։ Հիմա հարազատներ պիտի անցնենք Արևմտյան Հայաստանի վերապերյալ առանցքին, որտեղ քիչ մը պիտի գարտամ, իսկ հետո ես կնախնդրեմ երես-երեսի իմ զրույցը սպանավոր ձևով շարունակեմ ձեր հետ։ Ինչ կվերապերի Արևմտյան Հայաստանին, ինձ թույլ տվեք հարազատներ չխոսիլ ծրագրերու, նվաճումներու և հաղթանակներու մասին։ Փոխարենը թույլ տվեք խոսիմ մեր մասին, Հայաստանի մասին և մանավանդ մեր սխալներու և փաստողումներու մասին, մեր թերություններու և անիմաս թուլություններու մասին, մեկ խոսքով մեր ազգին գլխուն եկած բոլոր փորձանքներու պատասխանատվության մեր բաժնի մասին, որ առանց անոր մենք այսօր լրիվ դարբեր վիճակի մեջ պիտի գտնվեինք։ Գիտեմ, որ թյուրյուն չէ, և մենք երբեք սովոր չենք այս մոտեցումին, և մեր պատմության մեջ չգան այդպիսի նախատեպքեր, ուր մեր ազգի իմաստունները երես-երեսի նստած լայն մեր ազգի զավակներուն հետ խոսելու մեր գլխին եկած փորձանքներուն պատասխանատվության մեր սեփական բաժնի մասին։ Ընդհակառակը, մենք միշտ հաղթանակներ գերդած ենք, աշխարհագալ եղած ենք, առարշական տեսակ ենք, այսօր իսկ եթե ուզենք աշխարհը կգրավենք և այլն։ Մեկ խոսքով, մենք աշխարհի ամենալավերն ենք, և եթե ցանկանանք, բոլորին մեր մադի պատտոցը կդարձնենք։ Այդպես չէ՞։ Իհարկե, և այդ պատճառով իսկ այսօր մենք գործընծուցած ենք մեր բաբենական հայրենիքի տարածքներուն 90-100-ը և ավելին։ Եդև եդևի չարտված ու թալանված, մեր երեխաները օդարացված և մեր գիները բռնապարված, աշխարհով մեկ ցիր ու ցանդարացված կամ քաղտած, միշտ օդարական ենք և մեր հարազատ հայրենիքի հողեն զրկված, ուրիշի երկիրները ծաղկեցուցած ու անհատական և ժամանակավոր նվաճումներով շլացած։ Բայց այս ամենում մեջ մենք պահպանած ենք մեկ բան, այդ էլ որքանով գիտակցորեն ըրաձենք, թե չէ, վստահ չեմ։ Կրնամ ավելի հավատալ, որ այդ մեկ արժեքը մեր մեջ պահպանված է բնության կանգով ու օրենքով, քանի որ հայը դագավին ընելիք ունի այս երկրակունդին վրա։
հակառակ դեպքին մենք արդեն շատ շուտ վերածված կլինենք այս աշխարհի երեսին։ Ինչն է այդ մեգարժեքը, որ պահպանած ենք։ Ան մեր հպարտությունն է։ Փարգտանք, կարևոր չէ որու, ոմանք գուդան Աստծո, ոմանք արարիչին, բնության կամ դիեզերքին, կարևոր չէ։ Կարևորը ան է, որ մենք իմանանք, թե ինչ ունենք այդ հպարտությունով։ Երկու ընդրանք ունենք, երրորդը չկա։ Կամ բարձաբես ըլլալ հպարտ մարդիկ, եւ կամ ըլլալ արժանապատիվ ու պատվախնդիր հպարտ ազգ։ Չշփոթենք հպարտության եւ արժանապատվության երկու եզրույթներուն մեջ։ Հպարտությունը զուտ սկացական է, իսկ արժանապատվությունը գիտակցություն։ Եթե ունենք գիտակից արժանապատվություն, նոր իրավունք կունենանք հպարտ զգալու։ Առանց գիտակցության եւ արժանապատվության հպարտությունը անիմաստ ու ձիզաղելի կդառնա։ Ուրեմն հարազատներ, որոշումը մերն է։ Դե նախ ինչպես մենք մեզ գտնունինք ու ապա ինչպես զինքերնից ներգայացնել աշխարհին։ Ասկեց անդին ես ուղիղ փանավոր պիտի շարունակեմ իմ խոսքը։ Ուրեմն այն հպարտությունը մեր մեջ որ մնացած է, իմ կարծիքով գենետիկ գերեվա հատկություն է, նույնիսկ մնալով հանդերց մենք պետք է ճիշտ իմանանք, թե հետը պիտի կորզի ցնենք գիտակցություն եւ արժանապատվություն, պատվախնդրություն, թե պարզապես պիտի այդ հպարտությունով մենք կոհանանք։ Հպարտությունով մենք միան գրնանք հպարտանալ անցյալի փարքերով։ Իսկ անցյալի փարքերուն ով գերտա։ Հա, ամեն մարդ գերտա, բայց ով գշեշտե միայն անցյալի փարքերու վրա, ով որ այսօր սելիկ կամ ընելիկ չունի։ Նույնը ոչինչ կդարբերի այսօրվա ծայրահեղ իսլամական հնաթարյան միտքեր գրող ահապեգիչներու վիճակին։ Ոչինչ։ Աշխարհի երկրակունտի զարգացման առջև, երբ որ իրենք կտեսնեն, որ շատ նսեմացված են եւ հետ մնացած են միջազգային քաղաքագրթութենեն եւ զարգացումներեն, միակ ձևն է իրենց գոյությունը արդարացնել, վերադառնալ իրենց անցյալի այդ փարքերուն եւ նվաճումներուն։ Հա, 650 թվականին սկսյալ արդեն իսլամական պետությունը գրաված էր այդ օրերու հասկացողությամբ գրեթե աշխարհը։ Իսպանիա, Եվրոպայի հարավը, Աֆրիկայի հյուսիսը, մինչև Ատլանտիկ օվկիանոս, Պարսկաստան, Հնդկաստան, մինչև Միջին Ասիա, մինչև խաղաղ օվկիանոս, ուրեմն գվերաթարնային այդ փարքերուն եւ գուզեն աշխարհը վերադարձնել այդ օրերուն, բարձրապես որպեսի գարենան արդարացնել իրենց գոյությունը եւ իրենց մրցակցության ինչ որ մեկ բաժին ապահովեն իրենց համար։ Նույնը կպատահի մեր բարակային, եթե մենք մնանք միայն հազարավոր տարիներ առաջ ունեցած մեր փարքերուն վրա հենվելով եւ զինքերնից կովապանելով, հպարտ զգալով, չմտածելով, թե այսօր մենք ինչ ունենք սելիք եւ ընելիք, մենք կդառնանք ուրիշ մեկ ծայրահեղության երևույթի մը, որ զինքերնից կքերաթասենք աշխարհի բոլոր ժողովուրդներուն վրա, մենք ամենալավն ենք, մենք այս ենք, մենք այն ենք, մեզ մեր լավը չգա, հայ է, պատվական է, հայ է, լավ է, լավ, եթե լավ է, պատվական է, ինչպես կթարգմանե այդ լավությունը այսօրվա կյանքի մեջ, նախ իր սեփական ազգի համար։ Ուրեմն լոգ հպարտությունը վերջը վերջո պիտի դառնա ինչ որ անիմաստ, դադարք եւ ծիծաղելի երևույթի։
Իսկ երբ որ գիտակցություն կա եւ արժանապատվության հարց կա, լրիվ դարբեր գլայնադեն հբարդություն արդյունք է։ Ասկ մը կսկսի հբարդանալ այն ինչ որ ինքը այսօր ծրագրած է եւ այսօր կորձի գտնի։ Այդ է այսօր մեզի կարևորը հարազատներ։ Մենք այսօր ինչ ունենք ընելու վաղվա համար, մեր վաղը ապահովելու համար։ Ուրեմն, ունենք խնդիր նախ ճանչնալու, թե մենք այսօր որ դեղ ենք, ով ենք, զինկերնից պետք է այսօրվա դվյալներով ճանչնանք, գետ այպը, այսինքն որոշենք, թե ինչ է, եւ ուր գուզենք հասնել, գետ պեն, այսօր ինչ ենք, ինչ գուզենք լալ, ինչքան ժամանակի ընթացքին, մենք այսօր ուր ենք, եւ ուր գուզենք լալ, եւ ինչ վիճակի մեջ գուզենք լալ դվյալ ժամանակի ընթացքին։ Այս երկու գետերը մենք հստակ դեսնելու կարիք ունենք։ Եվ որ երկու գետերը մենք հստակ կդեսնենք, ճանապարհը արդեն կհստականա մեր աչքին աչկերուն արչև, ծրագրերը արդեն նոր իմաստ կունենան աշխատանքի։ Ուրեմն նախ մենք մեզ պիտի ճանաչենք, թե մենք զինքերնից ինչպես կընդունենք, նոր պիտի իմանանք, թե մենք ինչպես զինքերնից պիտի ներգրավենք աշխարհին։ Այսօր աշխարհի վրա գյանք ունեցող կամ գոյություն ունեցող ոչինչ ինքնանպատակ է։ Ամեն մեկ էակ ունի իր առաքելությունը եւ իր հատուկ թերը։ Երբ կդաթրի այդ թերը կատարել է, կդաթրի գոյություն ունենալ է։ Ամենագոբիտ օրինակը դինոզորներ։ Այնադեն ունեին իրենց թերը, հետո երբ որ դաթրեցան այդ իրենց թերը, առ բետ կչեր, վերացվեցան երկակունտի երեսին։ Օրինակ հայերս այսօր պետք է լավ իմանանք, թե այսօր մեր թերը ինչ է։ Չգա համահայկական նման եւ համացայնված այսպիսի հասկացողություն։ Այսօր եթե իջնենք փողոց եւ հարցնենք յուրաքանչյուրին, ամեն մեկը բան կգսե, որ մեր այսօրվա թերը ինչ է։ Մյուսը մեկը գսե, մենք առարիչ ենք, մյուսը գսե, մենք ստեղծագործ ենք։ Պիտի իմանանք ճիշտ իրաբաշտ եւ օրվա հետ, ժամանակի հետ կապ ունեցող դվյալներով պիտի իմանանք, թե մեր թերը ինչ է, մեր կարողությունները ինչ է, մեր թուլությունները ինչ է։ Մեզ համար շատ դյուրին է մեր շուրջը ով դեսնենք, ով գտնենք, հանցավոր սարքենք մեր գլխուն եկած բոլոր փորձանքներուն համար։ Բայց մենք իսկ չենք գիտեր, թե մեր պատասխանատվության դարողությունը որքան է։ Մենք որքան թեր ունեցած ենք մեր ցախողություններում եւ մեր բարդություններում մեջ։ Ուրեմն փոխանակ հորեդեսությամբ մոդենալու այդ անհաջող հարցերուն պետք է մոդենանք ծրագանորեն։ Ուրեմն աշխարհի վրա ամեն ինչ արուդուր է, մենք չենք կարնար միան վերցնել աշխարհին, մենք դալիք եւս ունենք։ Իսկ ինչ պիտի դանք մենք աշխարհին, մարդկության, այդ կիմանանք մենք, երբ որ մենք նախ կճանչնանք մենք զինքերնից։ Շատ բրբդելու պետք չի գա։ Քիչ մի եթե լավ մենք ուսումնասիրենք մեր պատմությունը, մեր արժե համագարքը, մեր գլխուն եկած փորձանքները, եւ այդ փորձանքները վերլուծենք, մեր թերը մեջ ինչ էր գիտնանք, ուրիշի թերը ինչ էր գիտնանք, կհասնենք շատ հստակ կերպով իմանալու, թե մեր թերը սիրելի հարազատներ, այսօր բոլորնից միասին պիտի գիսվինք այս իրականությունը։ Մեր թերը այսօր արդի աշխարհի մեջ հավասարագշռություն բահբանող կորձոնն ենք մենք եւ գայունություն բահբանող կորձոնն ենք։ Հայը իր անցյալի փորձառությամբ, իմաստությունով եւ իր արժեհամագարքով ամենա կարողն է այսօր խաղալու այդ հավասարագշռություն բահբանող եւ գայունություն բերող կորձոնի թերը։ Եվ չզարմանանք երբեք, որ մեզ վերացնող ուզողները մեր ֆիզիկական գոյության հետ հարց չունեին, խնդիր չունեին,
անոնք ունեին մեր առաքելության հետ խնդիրներ։ Անոնք գուզեին վերացնել աշխարհի, տարածաշրջանի, մարդկության խաղաղություն, հավասարակշռություն եւ գայունություն բերող կամ բահբանող այդ կորձոնի վերացումը։ Հիմա, երբ որ ֆիզիկապես չվերացավ այդ ասկը, 100 տարի շարունակ մեզ սկսան շեղել մեր ուղությունեն եւ մեր իսկական առաքելութենեն, մեմը մեզ դանելով ծայրահեղ խեղճության, որ մենք խեղճ ենք, անկարող ենք, դգար ենք, փոքր ենք, ցիրուցան ենք, ասենք անենք, կամ մեզ գտանին երևակայական այդ քեր հզոր, ինչ որ էակ մնենք մենք, ուրիշ ժողովուրդները դարբեր, մեզի համար ամեն ինչը թույլատրելի է, մեզի համար ամեն ինչը հասանելի է, չգան այդպես բաներ, հարազատներ, մենք ոչ այդ թույլ, խեղճ, անգարող, դգար, փոքր, ոչ այդ ենք, ոչ այլ այդ մյուս չագերդված սուպերմենն ենք։ Մենք պարզապես ունենք կարողություններ, գայունություն և հավասարակշռություն բերելու նախ մեր տարածաշրջանին, բնիկ ժողովուրդներու օրանին, որու հետևանքով այդ նույն խաղաղություն, հավասարակշռություն և գայունությունը պիտի տարածվի աշխարհով մեկ։ Սա ասել ուզեցի խոսքիս սկիզբը, երբ որ խոսեի համաշխարհային դաշտի մասին, որ հայ ազգը դագավին իր թեր ունի գադարելիք, և նույնպես երկրորդ առանցքին տարածաշրջանի մասին, այսօր տարածաշրջանի մեր հարևան, մեզ հարազատ բնիկ ժողովուրդներու ապրած երկիրները գարիք ունին հավասարակշռություն բերող, տարածաշրջանին հավասարակշռություն բերող արևմտյան Հայաստանին։ Նույնպես աշխարհի որոշ ուժեր, որոնք կծկտին խաղաղության և գայունության, գարիք ունին արևմտյան Հայաստանի մը ներգայությանը և թրագան թերակադարությանը տարածաշրջանին ներս։ Մենք ծկտինք այդ ուղությամբ, եթե այդ ուղությունը ստանա համաշխարհային միջազգային բնույթ, շատ ավելի լավ, իսկ եթե ոմանք դագավին որոշեն բնդել, երթալ հագա բնության օրենքներուն, մենք այնադեն ստիպված պիտի ըլլանք ներկաներով, ովքեր կան այսօր տարածաշրջանի մեջ, որոնք արդեն բարդացած են ժողովուրդներու կամքի քերագայությունն ու հեղինակությունը, մենք միասին այդ ժողովուրդներու և այդ քերհզոր ուժերու հետ պիտի գերդենք այն գայուն և հավասարակշռված տարածքը, տարածաշրջանը, որ պիտի ազդե աշխարհի գայունության և հավասարակշռության վրա անպայմանորեն։ Ուրեմն, սիրելիներ, եկեք այս նոր տարվա առիթով այսօր երկրակունդը, մենք հալ երկրակունդին հետ, հատկապես հայ ազգը, հայ ժողովուրդը արևի շուրջ ամփոխեցինք մեկ շրջան ևս, և վաղը պիտի սկսենք նոր շրջանը, նոր հույսերով, նոր միտքերով, նոր աշխատանքի գորովով և կամքով։ Կոնե առնվազն հուսամ, որ այսօր մենք գրցանք մատնանշել և ընդգծել այդ կարևոր գետերը, որ մեզ իսկապես կհետաքրքրի, որ մեր հիմնախնդիրներուն հետ կապ ունի, և ոչ թե երևակայական մեզ մեր ուղությունեն շեղող այլ ծրագրերու հետ կապ ունի։ Մենք այսօր խոսեցանք ճիշտ մեզ պետք եղած հիմնախնդրի մասին, որ մենք նախ պիտի ճանաչենք ճիշտ մեր թերագադարությունը ինչ է այս կյանքի մեջ, այս երկրակունդի վրա, և ինչու մենք չենք հաջողած բահբանել այդ մեր թերը անցյալին, քանի որ այդ գիտակցությունը չգար և այդ ուղղությամբ աշխատանք չգար, սա մեկ իրականությունն է, իսկ երկրորդը անխուսափելիորեն մենք պիտի հավաքական աշխատանքի
այլևս հանդուրժող ընանք։ Ամեն մեկը իր հաշվին խանութ բանալով, ազգային խանութ բանալով, ազգային հարցեր չի լուծվիր։ Այսօր գա արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարություն և պետական կառույց, նախագահական խորհուրդ, ազգային խորհուրդ, կառավարություն և ազգային ժողով, արդեն կրանցած ենք տասնյակ հազարներ քաղաքացիներ, 2018-ին ունինք շատ կարևոր մեր ազգային ժողովի երկրորդ նստաշրջանի ընտրությունները, որը պիտի ընդգրկե ավելի լայնածավալ ներկայացական բնույթ, մենք կերտանք հստակորեն իմանալով մեր կարողությունները և թուլությունները, կերտանք դեպի մեր ազգային իրավունքներու իրականացումը։ Սակայն հստակություն ինձ կտվի, որ բավարար է, որպեսի մենք հաջորդ անգամ, որ յուրաքանչյուրս մտած է մեր ազգային հարցերու մասին, քիչ մը ավելի մոտ ընլանք իրականության և ավելի այդ իրականությունը ապրելու կարողություն ձեռք բերած ընլանք։ Պիտի շնորհավորեմ նոր դարին ձեր բոլորին, առողջություն, հաջողություն, սեր և խաղաղություն, ցտեսություն։